Allerliebster Struktur, sondern die Herren, jeweils zwei Zeiten und Herren, Metzam Vorurt, Toni, Arito, Unem Schnoller, Pierre Partagamitschuna, Cez Beredu, Norin Surposition, Der Der, Garegin Jekrort, Amenain, Hayot, Katholikosi, Հայրապետական պատգամը և հայրական ուղղությունը ձեզ։ Հոր և որդվո և հոգվույն սրբո, ամեն։ Ես եմ ճանապարհն և ճշմարտություն և կյանքը։ Սիրելի հավատավոր ժողովուրդ, ի հայրենիս, Արցախ և Սփյուռս։ Քրիստոսի, մեր Տիրոջ Սուրբ Ծննդյան բերկրանքով այսօր ծնծագին գոհաբանություն ենք բարձրացնում առ Աստված։ Հարաբանում ենք մեր Կրկչին, Բեթլեհեմում ծնված մանուկ Հիսուսին։ Սուրբ Ծննդյան օրհնյալ օրը երկիրը երկինք դարձավ։ Եվ նրանում ծագեց արդարության արեգակը, ճշմարտության լույսով լուսավորելու համայն մարդկային հոգիները, որպեսզի ճանաչեն, տեսնեն ու գտնեն իրենց փրկությունը։ Աստծո որդին խոնարհվեց երկնային պարծունքներից, մարդացավ ու աշխարհ եկավ։ Բանսարգույի խաբեության դրախտից մտարված մարդու ազատելու մեղքից և մեղք սերմանով սատանային իշխանությունից։ Եկավ պատվիրանազանցության պաստուցո դեմ ելած նախաստեղց մարդու կորուստյալ սերունդներին վերստին երկնքի արքայություն վերադարձնելու և աստուցո օրդեգիրները դարձնելու։ Ցույց տուր ինձ ճանապարհն այն, որով պիտի գնամ, քանզի դեպի քեզ տեղ, բարձրացրի հոգիս։ Ի պատասխան մարդկության այս ավերսին, որ սաղմոսեր ուի շուրթերով երկինք էր բարձրանում, հնչեց մեր Մրկչի ձեռքը։ Ես եմ ճանապարհ և ճշմարտությունը և կյանքը։ Ճշմարտությունը և կյանքը իրանցի հետ նույնացնելով, մեր Տերը ճշմարտությունը հավասար արժեք հրճակեց կյանքին։ Նա ճշմարտության ճառագայթներով ցրեց մարդկային մոլորությունների ու մեղսագործությունների խավարը և պարգևեց մարդկանց ճշմարտության Սուրբ Հոգին, որպեսզի մարդկության ընթացքը հաստատվի խաղաղության ու արդարության, միմյանց հանդեպ սիրո և ազնվության վրա հիմնված կյանքի մեջ։ Տիրոջ փրկագործության պարտություն գրած չար այսօր էլ հորիգնությամբ պատերազմում է մարդկային հոգիների համար, փորձելով ու շուշով պատել Քրիստոսի բերած ճշմարտության լույսը, որպեսզի մարդիկ չտեսնեն դեպի երկիր անող ճանապարհը և խաբեության որոգայթներում մոլորվելով զրկվեն երկնային արքայության հավիտենական կյանքից։ Չարը դադար չունի, գործում է օրինի բուն և գործում է մարդկանց միջոցով։ Չարը ճանապարհ է հարթում և կյանքում պակասում է նախանձախնդրությունը ճշմարտության հանդեպ և սուտը գտնում է իր համակիրներին։ Չարի խաբեպատիր ընթացքները զորանում են, երբ մարդը հեռանում է Քրիստոսի ուսուցանած սկզբունքներից, կյանքը լցնելով կեղծիքներով ու խեղաթյուրումներով։ Այսպես է, որ իրողությունների ներկայացումը ձևափոխվում է բանսարկության և անճիշտ գնահատականների կ
Կրոնին կալման մեջ կամայական ուշախնդիր մեկնաբանությունները ծնունդ են տալիս աղանդներին, մարդու իրավունքի պաշտպանության պահանջով արտադրվում են երբեմն նաև հասարակության մտածելակերպին ու արժեհամակարգին անհարիր պարգև։ Այսպես է, որ աշխարհում բարոյականությունը տեղի է տալիս ապաբարոյականության առջև։ Խոսքի ազատությունը վերածվում է խոսքի սանդարձակության, վկայությունը ճշմարտության խեղումին։ Ճշմարտությունը նենգափոխելով քաղաքական շահերը հաճախ հակադրվում են արդարությանն ու խաղաղության։ Նյութականի մոլուցքը, եսակենտրոն ձգտումները գտությանն ու մարդասիրությանն։ Աշխարհում բազմացնելով հակամարտությունները վիշտը, կարիքն ու նեղությունները։ Կյանքն ալեկոծող այսպիսի իրողություններից աշխարհը ձերբազատվի, երբ մարդիկ ընդունեն Քրիստոսի ճշմարտություն, երբ իրենց հավատավոր գործերով վկայեն տիրոջ ներկայությունը և առաքյալի պես բարձրացայինեն. Իմ մեջ կա Քրիստոսի ճշմարտություն։ Ճշմարտությունը կրելով միայն մարդկությունը կարող է ապահովել կյանքի առաջընթաց, բարեփոխում, բարի արդյունք ու զարգացում, քանզի ոչինչ մնայուն չի կառուցվում խաբեության վրա, ոչ մարդկային հարաբերություններ, ոչ բարվոք հասարակական կյանք ու պետականություն։ Երբ ճշմարտությունը մարդկանց մեջ չէ, արժեսուրկ են նվիրում արդարություն, եղբայրսիրություն, այս ճշմարտությամբ առնում են զորություն և գործի վերածվելու ուշականություն։ Մեր իրականության մեջ, սիրելի բարեպաշտ ժողովուրդ, նույնպես ցավոք տեղ են գտնում պատապանությունն ու բանսակությունը։ Անտարբերությունը երկրի ընդհանուր բարիքի նկատմամբ։ Նահանջ են ապրում ընտանեկան ավանդական արժեքներ, դժվարությունների առջև հանձնարարության ոգի։ Պատասխանատվությունը ստորադասվում է իրավունքին։ Անսուսպ պահվածք ու վիրավորանքը ընկալվում է որպես քաջություն։ Սեփական կարծիքն արտահայտելու իրավունքը հաճախ իչարս է գործադրվում ճշմարտությունը աղավաղելու, կողմնական տեսակետներ տարածելու համար։ Այսպիսի մտայնությանց մեջ սուտը քողարկում է ճշմարտության դիմակով, բանավեճը դառնում է վիճաբանություն, քննարկումը վերածվում է քամահրանքի ու դատապարտության խոսքի, որոնցից հեռանում են Աստծո ճշմարտության հոգին, Աստծո իմաստությունը, և մենք դժվարանում ենք, այո, նույնիսկ դադարում ենք տեսնել բարին, արդարը, ու մեր կյանքում տկարանում ենք միմյանց հանդեպ հավատն ու վստահությունը և գալիքի հույսն ու լավատեսությունը։ Պետքերում ծնված մանուկն է սիրելի հավատավոր ժողովուրդ, ճանապարհը, ճշմարտությունը և կյանքը։ Նրան պիտի ապավինենք, մեր սրտերում նրա ճշմարտությունը կրենք, որ վերափոխվի մեր կյանքը, լցվի աներկյուղ վստահությամբ, դժվարությունները հաղթահարելու և ամեն բան Աստծո բարերար կամքով ուղղելու զորությամբ։ Ճշմարտությունը ազատարար է, և կճանաչեք ճշմարտությունը, և ճշմարտությունը կազատի ձեզ, ասում է մեր Տերը։ Ապրենք ու
գործենք Քրիստոսի ճշմարտությամբ։ Նրա խոսքն ու պատգամները դարձնենք մեր կյանքի խավարացին լույսը։ Մեր հանդեպ նրա սերն ու ողորմությունը մեզ միավորող ուժը, ազգի միասնությունը կերտող զորությունը։ Անխախ ու ամուր պահեն մեր միաբանությունը, ամերաշխության ոգին, խնամք տանենք և հոգանք միմյանց մեր երկրի հոգևոր և ազգային մեր կյանքի վերելքի համար։ Միայն այսպես, միայն այսպես պիտի կերտենք շեն ու բարոն մեր հայրենիքը։ Միայն այսպես կարող պիտի լինենք հայոց ցեղասպանության հարյուրատարելիցը դարձնել մեր արդար տատի հաղթանակի հանգրվան և բարվոք արդար ուծման առաջնորդել արցախյան հիմնախնդիրը։ Այսպես կենսունակ պիտի պահենք սպիտակ, ուս ու ապավեն դառնան և ունեցուկ լինենք հակամարտության դժվարությունները կրող Սիրիա հայ մեր եղբայրներին ու քույրերին։ Եվ թող մեր Տերը բոլոր գործերը տիրոջով լինեն և օրհնվեն։ Այս մաղթանքով Սուրբ Ծննդյան ավետարանով մեր ողջույնն ենք հղում առաքելական մեր Սուրբ Եկեղեցու նվիրապետական աթոռների գահակալներին։ Նորից ու պոտություն Տեր Արամ առաջին մեծի տանը Կիլիկիո Կաթողիկոսը, Երուսաղեմի հայոց պատրիարք ամենապատիվ Տեր-Նուրհան Արքեպիսկոպոս Մանուկյանին, Կոստանդնուպոլսու հայոց պատրիարք ամենապատիվ Տեր-Մեսրոպ Արքեպիսկոպոս Մանուկյանին, հայոց եկեղեցու ուխտապահ ու նվիրյալ ողջ հոգևոր դասին, մեր քույր եկեղեցիների շնորհազար հոգևոր մեդերին։ Աստվածակառույց Սուրբ Էջմիածնից, մեր տիրոջ և Փրկչի իջման Սուրբ Սեղանից, Սուրբ Ծննդյան ավետիսով, հայրապետական մեր սերն ու օրհնությունն ենք բերում իսկ հյուրս աշխարհի հավատավոր մեր ժողովուրդ։ Այս բերեկգրալի օրը հայցել, որ Փրկչի Ծննդյան շնորները մշտասփյուռ լինեն աշխարհում և Մարգարեի մաղթանքով ճշմարտությունը և ողորմությունը հանդիպեն արդարությունն ու խաղաղությունը համբուրվեն։ Թող մեր Տեր Իսուս Քրիստոսի ծննդյան հուսազարդյալ շողերը պայծառացնեն մեր Սուրբ Եկեղեցին, մեր մայր հայրենիք, աշխարհասփյուռ հայ կյանքը, որ այն լինի հառաբանություն բարձրալ Աստծուն և պարգևի ազգիս մշտապես հոգևորանքում ուրախություն, և մենք այսօր և միշտ խնդրությամբ ավետենք Քրիստոս ծնավ և հայտնեցավ ձեզ և մեզ մեծ ավետից հորդյան հայտությունը Քրիստոսի։